Բարի ձեզ, հարգելի ժողովուրդ, ձեր հետ ես եմ Արմանը ու այսօր հանդիպած ենք սովորական կամարին չէ, կպարենք այդ Կիրակիա, կպարենք Արտունկյանի 700-ով կսկսվի, ոչ նտա, ես հասել եմ Պլատինա Պլանետ, ինչ էր արա, ադը լևելը ոչ նտա, ու հինգատ խաղացել եմ ու վերցնում եմ երրորդ սեզոնից, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, ոչմ եկան ինք, ու հաջորդը էսյա Ալմազի, եթե փոխենք Ալմազի ուրովենը, կդա էսեղի երկվանք, շետ այդ, ու մտնում ենք տեղ, վաո, ուվ, ժողովուրդ, Շաղով երդի ժաղով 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 լավ կելեք ձեր խատրե մի հատ մարս վիդյոմ կար չլնի ուշը կար չլնի մի հատ կեշ կպացակա ոտենը մարս ոտենը կեշ կար մի հատ նարանալ բանքը էլի արդ ես կեսեն է գուն է փոխին է դարը Ալեքս RLS մեղ չորա Շտե է լանք, շտեց, ժողորդ իշտոս, մոստոս, մեզին ինչ, իրեք հատի, լա ժողորդ ժը, այս որսկան ավսեղ հանալ պտպսկան լայք անդեպենք շուտով, հաջողության, պակա պակա,